Դրա աշնորներն իրենց արդյունքը տվել է։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամն ամփոփեց կառավարության եւ համաշխարհային բանկի առևտրի խթանման եւ որակի ենթակառուցվածքի ծրագրով դրամաշնոր ստացած ընկերությունների արդյունքները։ Տվյալ դրամաշնորային ծրագիրը ֆինանսավորել է մոտավորապես 30 ընկերությունների, յուրաքանչյուր ընկերություն ստացել է մոտավորապես 50,000 դոլարի չափով դրամաշնոր եւ Երևանից եւ մարզերից։ Ծրագրի հիմնական նպատակը բարձր տեխնոլոգիաների ոլորտի ստարտափներին հնարավորություն տալն է զարգացնել իրենց պրոդուկտները, դուրս հանել շուկա, ներկայանալ ներդրողներին եւ սպառողներին։ Առաջին փուլում հաղթած 5 ընկերություն ներկայացրեց, թե դրամաշնորը ստանալուց 1 տարի անց ինչ արդյունքների են հասել։ Նրանք 2-ից 3 միլիոն դոլարի ներդրում են կարողացել սրա շնորհիվ ներգրավել։ Ընկերություններից մեկը ստեղծել է հարթակ, որի շնորհիվ աշխարհի 150 երկրից 70,000 լուսանկարիչ, վիդեոնկարահանող կարողանում է մոնետիզացնել կոնտենտը։ Ամենասկզբում, երբ որ դու սկսում ես ստարտափ անել, դու չունես ոչ մի ռեսուրս։ Ու դա հնարավորություն է տալիս, որպեսզի ստեղծողները կենտրոնանան պրոդուկտի վրա, այսինքն այսպես կոչված կողմնակի աշխատանքները թողնեն։ 2.3 միլիոն ԱՄՆ դոլար ներգրավեցինք, ու հիմա ոնց որ այդ գումարները ուղղելու ենք ընկերության արդեն հաջորդի վաճին։ Դրամաշնորը ընկերություններից մեկին օգնել է կատարելագործել իրենց նախագիծը եւ մոբայլ հավելված են ստեղծել ֆերմերների համար։ Մենք ավտոմատացնում ենք ոռոգման պրոցեսները մեծ տարածքների վրա։ Դրամաշնորի շնորհիվ մենք զարգացրեցինք մեր մոբայլ հավելվածը, մենք դրա շնորհիվ ավելի մեր հաճախորդների համար ավելի լավ եւ ավելի հեշտ օգտագործելի պրոդուկտներ ստացանք։ Դրամաշնորները իրենց արդյունքը տվել են, վստահ են թե կազմակերպիչները, թե շահառուները։ Արդյունքը նրանց գրանցած հաջողություններն են։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։